Որպես մասնագետ, որպես գլխավոր վարակաբան, ինչպես կգնահատեք հատկապես ներկայիս նախաամանորյա վիճակը, աշնան ավարտից հետո արդեն ձմեռնամուտ է, ինչ պատկեր է հանրապետությունում տարածված վիրուսների առումով։ Կցանկանամ նշել, որ վերջին 3-4 շաբաթների ընթացքում սուր շնչական վիրուսային վարակների ակտիվացում է արձանագրվում Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում Երևանում, որը պայմանավորված է սեզոնայինությամբ, սեզոնին համահունչ է, եւ մենք հիմնականում ունենում ենք ռինովիրուսներով, ադենովիրուսներով, ռեսպիրատոր սինցիտիալ վարակով, ինչպես նաեւ գրիպով եւ քովիդով պայմանավորված դեպքեր։ Առավել հաճախ գրանցվում են գրիպի H3N2, այսպես կոչված հոնկոնգյան տարբերակը, ունենում ենք նաև քովիդով պայմանավորված հիվանդության դեպքեր, եւ աշխարհում նաև տարածված են այս հիվանդությունները, մարդիկ իրենց կյանքի ընթացքում բազմաթիվ անգամներ հիվանդանում են այս վիրուսներով, ինչը մեծ առողջապահական եւ սոցիալ-տնտեսական վնաս է հասցնում մարդկությանը։ Սովորաբար